Քննարկում ենք հարց համար 27-ը. Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-ի համար 21-11-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեկտիկին Անդրեասյան։ Շնորհակալություն։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի երեխաներ, որովհետև նախագիծը նաև կարծում եմ վերաբերում է ուղղակիորեն ձեզ, խոսքը ակադեմիական քաղաք ծրագրով արդեն իսկ նախագծման աշխատանքների համար անհրաժեշտ միջոցների տրամադրման որոշման նախագծի մասին է, որով առաջարկում ենք 2023 թվականի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը հատկացված միջոցներից 87.696.000 դրամ ուղղել նախագծահետ ազոտական ծախսերին, որի շրջանակներում կիրականացվի ակադեմիական քաղաքի գլխավոր հատակագծի մշակման աշխատանքների առաջին վճարումը։ Ինչպես գիտենք, կառավարության կողմից հոկտեմբերի 26-ին հաստատվել էր 1+ գնման ընթացակարգով գերմանական GMP International ճարտարապետական ընկերության և ճարտարապետության ու շինարարության ազգային համալսարանի կոնսորցիումից համապատասխան աշխատանքների ձեռքբերումը, և դրա հիման վրա հոկտեմբերի 30-ին կնքվել է արդեն համապատասխան պայմանագիրը, որը պետք է իրականացվի 2 փուլերով և 3 վճարումներով։ Այս պարագայում մենք իրականացնում ենք կանխավճարը և այնուհետև ունենալու ենք առաջին և երկրորդ փուլերը։ Պայմանագրի ընդհանուր արժեքը 597.245.000 դրամ է, ընդ որում սա առավելագույն արժեքն է, մոտ 193.000.000 դրամը կծախսվի, եթե կարիք լինի բացի հիմնական տեղամասից անդրադառնալ նաև պահեստային տեղամասի Հայֆիլմի տարածքի նախագծման աշխատանքներին, և այսպիսով մենք անում ենք արդեն կանխավճարի մասը։ Ընդ որում նշեմ, որ արդեն մենք ունեցել ենք ծրագրի պատասխանատու ճարտարապետի և ուրբանիստի աշխատանքային այցը նոյեմբերի ընթացքում, հաջորդ այցին սպասում ենք դեկտեմբերի 11-ին և 12-ին, նախատեսում ենք, որ առաջին փուլի արդյունքները, որը նախագծի նկարագրությունը, հատակագիծը և տեսլականն է լինելու, կստանանք մինչև փետրվարի վերջը, այնուհետև կլինի երկրորդ փուլով ամբողջական կոնցեպտուալ հատակագիծը, որում ճանապարհափողոցային ցանցի հատակագիծն է տեղանքի, շենքերի, լանդշաֆտի, ճարտարագիտական ենթակառուցվածքների և մնացած բոլոր մանրամասների, որը ամբողջությամբ պատրաստ կլինի մինչև ապրիլ։ Առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, սիրելի երեխաներ, ուրախությամբ եմ արձանագրում, որ մենք հաստատուն քայլերով ընդունում ենք ակադեմիական քաղաք նախագծի իրականացման ճանապարհով, և մենք հիմա արդեն ըստ էության առաջին գործնական փուլն ենք մտել, երբ որ Հայաստանի և Գերմանիայի Դաշնությունը ներկայացնող գործընկերների աջակցությամբ սկսում ենք գլխավոր հատակագծի ձևավորման աշխատանքները ակադեմիական քաղաքի, այսինքն մենք պետք է այդ տեղանքում արդեն տեղանքը վերլուծվի ճարտարապետական խնդրի իրագործման տեսակետից, և արդեն պետք է լուծվեն ամենատարբեր հարցեր, սկսած այնտեղի ջրամատակարարման, էներգամատակարարման, կոյուղի և այլն, և այսպես շարունակ հարցերը, և արդեն կոնկրետ շենքերի տեղադիրքի վերաբերյալ պետք է իրականացվեն առաջարկություններ, և շատ կարևոր է նաև, որ մենք մտածում ենք, որ այնտեղ կունենանք նաև մեր նոր ազգային ստադիոնը, իհարկե դա կախված է նաև հետևյալից, էլի եմ ասում, ես ուզում եմ, որ մենք պրոցեսի առանձնահատկությունները հասկանանք։ Ի սկզբանե մենք սկսեցինք հարցը դիտարկել աշտարակի նախկին ակադեմիական ավանում տեղադրելու տրամաբանությամբ, և այցելեցինք այնտեղ, և մենք երկու խնդրի առաջ կանգնեցինք։ Առաջինը, որ նախ զգացինք, որ գիտեք, այնտեղ բնակելի հատվածներ կան, զգացինք, որ էլի գեներացվում է որոշակի դիմադրություն, բայց դա չէր ամենամեծ խնդիրը, ամենամեծ խնդիրն այն էր, հա, էլի տենց այդ դիմադրություն, որ էլի չգիտեմ, հերթական ազգադավ ծրագիրն է իր աշխատանքը, առաջին խնդիրը, որ մենք ակնկալում ենք, մենք ասում ենք հայեցակարգ ընդունել ենք, մենք ասում ենք ուզում ենք այսպիսի բան ունենանք, խնդրում եմ, և ունենք այսպիսի տարածքներ, աշտարակում, Հայֆիլմում և երկուսի արանքում գտնվող, մեզ ասեք, մեզ օբյեկտիվորեն,
առաջին փուլի իրականացման համար ինչքան տարածքա պետք եւ ռազմավարական հեռանկարի համար ինչքան տարածքա պետք։ Այսինքն այս փուլում մեր ճարտարապետ գործընկերները այս հարցի պատասխանը պետքա տան, իրենք կարող են ասել, որ 700 հեկտար այս նախագծի համար շատ է կամ քիչ է, կամ այս նախագիծը կարա 3 կլաստերներն էլ զարգացնի, որովհետև օրինակ վերջին քննարկումների ժամանակ մենք հասկացանք, որ մեծ հաշվով եւ աշտարակի կլաստերը եւ այդ հայ ֆիլմի կլաստերը եւ այդ հիմնական կլաստերը մեզ անհրաժեշտ են, որովհետև մենք հույս ունենք, որ այս նախագծին զուգահեռ մասնավոր ներդրումներ կգան ամենատարբեր ոլորտների եւ այդ գիծը ամբողջությամբ կզարգանա։ Հիմա մենք շատ կառուցողական, շատ լավ աշխատում ենք, ինչպես Տիկին Անդրեասյանը ասաց, ճարտարապետական խումբը գործնական պայմանավորվածությունն ունենա, որ ամեն ամիս, իհարկե ըստ անհրաժեշտության, բայց ամեն ամիս այցելելու է։ Ես ուզում եմ պատմել մեր վերջին խորհրդակցության ժամանակ, որպեսզի նաև աշխատանքի էությունը պատկերացնեք, մեր գործընկերները գերմանացի հետաքրքրվում էին մեր ազգային ավանդույթներով, հետաքրքրվում են, թե մոտակայքում ինչ պատմամշակութային հուշարձաններ ունենք, ինչ ավանդույթներ կան եւ այլն, որպեսզի ակադեմիական քաղաքը ինքը լինելով ամբողջությամբ նոր զրոյից ստեղծված միավոր, ինքը կտրված չլինի մեր իրականությունից, մեր ժողովրդից, մեր պատմությունից, եւ ահա մենք այսպիսի դետալներ ենք քննարկում, եւ նախորդ անգամ ես չգիտեմ հասցրեցին, եթե ոչ այս անգամ մենք առաջարկել ենք, որ նրանք անպայման այցելեն Մայրաթոռ, անպայման այցելեն Զվարթնոց, անպայման այցելեն Ամբերդ, անպայման այցելեն Եղիպատրուշ, աշտարակ, մնացած բոլոր տեղերը, որպեսզի կոլորիտը զգան եւ տարածքի եւ տեղանքի եւ պետության եւ ժողովրդի, եւ մենք այսպես կառուցողական աշխատում ենք, եւ ես համոզված եմ, արդեն համոզմունք եմ ձեռք բերել, որ մենք այս ծրագիրը իրականացնելու ենք գործնականում։ Իհարկե պետք է նել ասել, որ սա բան չի, սա մեկ անգամյա գործողություն չի, սա մենք այն ինչ որ ուզում ենք պլանավորենք, մենք ուզում ենք պլանավորենք հարյուրամյա կտրվածքով, որ ամեն փուլ հաջողությունից հետո այլ ինչ ռազմավարական զարգացման հեռանկար եւ հնարավորություն պետք է պահպանենք եւ ստեղծենք այս ակադեմիական քաղաքի համար, եւ կարծում եմ շատ սկզբունքային հարց է, եւ ինչպես ասել եմ, ռազմավարական նշանակության հարց է, որ մենք այստեղ այս ծրագիրը իրականացնենք պատշաճ ձևով եւ պատշաճ մակարդակով եւ պատշաճ ժամանակներում։ Հիմա այս որոշմամբ մենք առաջին վճարումն ենք արել, անում թե նախկինում էլ ենք արել, առաջին վճարումն ենք անում ճարտարապետական ընկերությանը, որը այս հարցում մեզ օգնում է։